ինչ կստանա Հայաստանի Հանրապետության քաղաքացին ընտրելով քաղաքացիական պայմանագիր կուսակցությանը, ինչ կշահի։ Որոշել ենք եւ չենք շարունակում որպես քաղաքական մեծամասնություն Ղարաբաղյան շարժումը։ Մյուս բոլոր ուժերը ասում են, որ իրենք շարունակելու են Ղարաբաղյան շարժումը։ Եվ ժողովուրդը հետ պետք է որոշի։ Եթե որոշում է, որ Ղարաբաղյան շարժումը շարունակում է, դա նշանակում է պատերազմ, որովհետև Ղարաբաղյան շարժումը պատերազմ է։ Եթե որոշում է, որ խաղաղություն է, ուրեմն Ղարաբաղյան շարժումը չենք շարունակում, ժողովուրդ ջան, շատ պարզ ընտրություն է։ Եթե մենք չենք առերեսվելու, եթե մենք չենք փոխվելու, ուրեմն չի փոխվելու նաև մեր պատմական ճակատագիրը։ Մենք չենք հասկանում, որ մեր հետ տեղի ունեցած պատմական բոլոր դժբախտությունները այն է, պատճառն են, որ մենք թույլ ենք տվել անդադ մեզ օգտագործեն ուրիշների դեմ, դրանունը դնելով երաշխավոր չգիտեմ ինչ։ Մեզ մեղադրում են պատմությունը մոռանալու կամ այն խմբագրել փորձելու մեջ, այնինչ մենք հակառակը փորձում ենք դասեր քաղել այդ պատմությունից։ Հրատարակված է Հայաստանի Հանրապետության Գիտությունների ազգային ակադեմիայի պատմության ինստիտուտի կողմից։ Այս սա ըստ էության մեր պաշտոնական պատմությունն է։ 2015 թվականին է սա հրատարակվել, այսինքն այն ժամանակ ես այնտեղ նստած էի։ Մեծ տերությունների համար հայկական հարցը սոսկ միջոց էր Օսմանյան կայսրության գլխին մտրակը ճոճելու, նրա ներքին գործերին միջամտելու համար։ Խոսում փաստերով նա բարձրացնում է վարագույրն այն նենգությունների, որոնցով նույն այդ տերությունները 1890-ական եւ 1915-16 թվականներին արևմտահայությանը ոչ միայն չպասպանեցին թուրք բարբարոսներից, այլև իրենք անմիջական մասնակիցը դարձան 20-րդ դարի առաջին ցեղասպանության։ Հասկանում եք, սա գրած է։ Ես դրա համար եմ օրու մեջ ասում, լսեք ժողովուրդ, ինչա Մեսրոպ Մաշտոցը սկսել ճանաչել զիմաստություն եւ սխրատիչ։ Ով է կարդում սա։ Սա արժեքավոր է, այստեղ գրած է ամեն ինչ։ Երաշխավորի մասին, գիտեք երաշխավորի մասին խոսակցություն ինչի մասին է, որ այս խաղաղությունը մերը չի։ Մեկը թող գա, այս խաղաղությանը տեր կանգնի, ով կա, ով է ուզում խաղաղությանը տեր կանգնի։ Դրա համար է, որ մենք ասում ենք ժողովուրդը պետքա տեր կանգնի խաղաղությանը, որովհետև խաղաղությունը մերն է, խաղաղությունը ժողովրդինն է, մեր ժողովուրդն այդ տառապանքների եւ զոհերի գնով այս խաղաղությանը հասել։ Ուկրաինայի անվտանգության երաշխավորը գիտեք ով է։ Ուկրաինայի անվտանգության երաշխավորը Ռուսաստանն է։ Կիպրոսի անվտանգության երաշխավորության հարցում գիտեք ով է համաձայն էլի միջազգային բաների դերակատարում ունեցել։ Գիտեք, էդ գիտեք։ Թուրքիան, ժողովուրդ ջան, մենք 2020 թվին ունեցել ենք, թե չենք ունեցել անվտանգության երաշխավոր։ Ունեցել ենք։ Ով է եղել այդ անվտանգության երաշխավորը։ Հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությունը։ Եվ այդ կազմակերպությունն է մեզ առաջնորդել դեպի սպանդանոց։ Չեք հավատում, Բելարուսի նախագահ Լուկաշենկոյի հայտարարությունը լսեք, Բաքվում արած իր պաշտոնական թե պետական այցի ընթացքում։ Հիմա քանի որ մենք դուրս ենք եկել դեպի կառափնարան տանող ճանապարհից, մեզ ասում են, որ ոնց այսօր եք գնում, ոնց մի րոպե։ Արդյոք մենք կարող ենք մեզ թույլ տալ, բացի ցեղասպանությունից եւ էթնիկ զտումից, մեր նորագույն պատմության ընթացքում ունենալ նոր փորձառություն, այն է պետություն վերականգնելու եւ խաղաղություն ունենալու փորձառությունը եւ սա դարձնել մեր ինքնության մաս։ Գիտակցված զողողության մենք գնացել ենք 2020 թվին, դրա համար է, որ դրա արդյունքում ձեռք ենք բերել պետություն եւ անկախություն։ Սրանից առաջ այդ բոլոր զողողությունների հեղինակը մենք չենք եղել, մեզ տարել են կառափնարան եւ զոհել են իրենց շահերին։ Առաջին անգամ մենք զողողություն ենք գնացել մեր շահերի համար, հասկանում եք, մեր պետության համար, մեր ինքնության համար, մեր ապագայի համար։ Եվ էս է ներվայնացնում բոլորին, որովհետեւ բոլորին ներվայնացնում է դուք ով եք, որ որոշեք։ Մենք պետությունն ենք։ Մենք Հայաստանի Հանրապետությունն ենք եւ մենք որոշել ենք։ Ինչու ենք որոշել։ Որովհետեւ ի տարբերություն ոմանց ունեցել ենք մեր ժողովրդի տված լեգիտիմությունը, այդ դրա համար ենք որոշել։ Մենք քվեատուփեր լցելով չի որ եկել ենք, հասել ենք իշխանության։ Ոչ էլ ստեղից ընդեղից դաբրոներ ունենալով ենք եկել հասել իշխանության։ 2018 թվականի հեղափոխությունը ասում են սա է աջակցել, տեղի է ունեցել ի հեճուկս բոլորի։ Ի հեճուկս բոլորի։
Որովհետև բոլորին ձեռք էր տալիս Հայաստանի Հանրապետությունը ունենալ հորթի կարգավիճակում, որի վզից պարանը գցած որտեղ ուզում տանում են։ Բա այդ է երաշխավորը։ Երաշխավորն է նա, որ պարանը գցելա հորթի վիզը եւ երաշխավորումը, որ ինքը նույնիսկ իրավունք չունի որոշել, թե ինքը երբ զոհողության գնա։ Որովհետև ինքը իրավունք չունի իր համար զոհողության գնա։ Ինքը կարա զոհողության գնա միայն երաշխավորի համար։ Երբ որ երաշխավորը ասի, եկելա քո մորթվելու ժամանակը, գնա մորթվի։